Որ ցնցուղն է ավելի օգտակար, սառը թե տաք։ Ներկայացնում ենք, երբ է օգտակար սառը ցնցուղ ընդունելը, երբ տաք ցնցուղը։ Եվ այսպես, սառը ցնցուղը բարձրացնում է իմունիտետը, բարձրացնում է զգայունությունը, ակտիվացնում է հակադեպրեսիվ հորմոնները, արագացնում է նյութափոխանակությունը, ձգում է մաշկը, նվազեցնում է մազաթափությունը։ Տաք ցնցուղը թուլացնում է մկանները, նվազեցնում է հոգնածությունը, վերացնում է գլխացավը, նվազեցնում է անհանգստությունը, մաքրում է տոքսինները, բացում է ծակոտիները և մաքրում մաշկը։